Ողջույն սիրելի հետևորդը եւ իմ ալիքի այցելուներ, բարի գալուստ իմ համեղ ալիք։ Սիրելիներ, չգիտեմ ինչպես անվանեմ այս ափսեի համեղ պարունակությունը, աղցան կամ դեսերտ, դեսանուտը դիտելուց հետո կխնդրեմ մեկնաբանության բաժնում վերնագրեք ինքներդ։ Մեզ հարկավոր է ընդամենը 3 բաղադրիչ այս համեղ ափսեն ունենալու զարդարելու համար։ Ուրեմն ես օգտագործում եմ ձմերուկ, սեխ և ֆետա պանիր։ Ինչպես գիտեք, նիհարելու կուրս եմ վերցրել ես և խորագիրը այն է, որ նիհարենք միասին։ Հետևաբար, երբ որ կտեսնեք այդ խորագիրը, նշանակում է, որ ավելի դիետիկ սնունդ եք տեսնելու տեսանյութի մեջ և բալանսավորված։ Ես ձեզ ներկայացնում իմ նախաճաշը, որը կարծում եմ և թեթև է, և հագեցնող, և շատ համեղ։ Ահա, հիմա ես արդեն կտրատեցի ձմերուկը և սեխը, հիմա ֆետապանիր կկտրատեմ, ցանկալի է, եթե պիտի պատրաստեք այս համեղությունը, ցանկալի է դուք էլ ուտեք առավոտյան առավոտվա ընթացքում որպես նախաճաշ։ Դիետա նիհարել, դիետա դա չի նշանակում սովամահ լինել, չուտել, չսնվել։ Պետք է սնվել բալանսավորված սնունդով, խմել շատ հեղուկ, օրվա մեջ սնվել 5 անգամ փոքր չափաբաժիններով։ Երբ որ դիետա ենք անում և չենք սնվում, կոնկրետ իմ փորձից եմ ասում, արագ կարող եմ քաշ կորցնել և հետո կրկնակի հետ բերել կորցրածս քաշը։ Հետևաբար հիմա ես արդեն որոշել եմ, որ սնվեմ գրագետ առողջ սնունդով, որպիսի նիհարեմ ավելի գրագետ։ Սելներ, եթե ունեք նախընտրած տարբերակներ, ինչ-որ կուզեք ես պատրաստեմ միասինի հարելու համար, ինչ-որ բաղադրիչներից կարող եք նշել հնարավորության սահմաններում, ես կպատրաստեմ և կնի հարենք միասին։ Այսօր այսքանը, հավանելու դեպքում սեղմեք լայք, ցտեսություն։